պատվաստվիր և կանխարգելիր։ COVID-19-ի բարդությունները։ Պատվաստման շնորհիվ նվազում են կորոնավիրուսային հիվանդության COVID-19 դեպքերը, բժշկի այցերը, ինչպես նաև հոսպիտալացման դեպքերը։ Պատվաստվելով դուք պաշտպանում եք ձեզ եւ ձեր շրջապատը։ Անկախ հանգամանքից հիվանդացել եք COVID-19-ով թե ոչ, միևնույն է, անհրաժեշտ է պատվաստվել։ Շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին, կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի լվացեք կամ ախտահանեք ձեռքերը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, եթե հիշում եք, մեկ ամիս առաջ մենք խոսեցինք մի թեմայով, որը իհարկե շատ հուզական է։ Դա ինձ թվում է առաջի անգամն է աշխարհում եւ ինչու, որովհետեւ պատերազմում զոհվեցին բավականին շատ զինվորներ, դրանք երիտասարդ տղաներ էին։ Եվ հանկարծ պարզվեց, որ մայրերը, որոնք այդքան էլ երիտասարդ չեն արդեն, դա մոտ 40-ի մոտ կանայք են, որոնցից մի մասի մոտ էլ չի կարող լինել բնական ձևով երեխա։ Բայց նրանք ուզեցել են էլի ունենան երեխա, հաշվի առնելով այդ կորուստը, եւ սկսել են դիմել բժիշկների։ Ում են իրենք դիմել։ Իհարկե դիմել են այն կենտրոններին, որոնք զբաղվում են ռեպրոդուկտոլոգիայով։ Եվ այդտեղից այդ թեման բարձրացավ, ինչով կարելի է օգնել, բանը նրանում է, որ դա բավականին թանկարժեք ծառայություն է, անպտղություն բուժելը, եւ այդ բանավեճերում եւ քննարկումներում ծնվեց մի շատ գեղեցիկ ծրագիր, դա ծնվեց Հայաստանի կառավարությունում, որ պետք է այդ ընտանիքներին օգնել, այդ կանանց պետք է օգնել։ Եվ իմ հյուրը այդ օրվա Էդուարդ Համբարձումյանը, դուք ճանաչում եք ում մասին է խոսքը, Fertility կենտրոնի տնօրենը, ասեց, որ այո, այդպիսի կանայք դիմում են եւ իրենք սկսել են արդեն դրանով զբաղվել։ Այսօր մենք կրկին այցելեցինք Fertility կենտրոնը, նպատակը մի քիչ ուրիշն էր, այնուամենայնիվ մենք իմացանք, որ իրոք այդ process-ը գնում է եւ մենք արդեն մի 8-9 ամսից հետո մենք կունենանք արդեն նորություններ, որովհետև անպտղության բուժումը դա ունի երկու հիմնական պոզիտիվ փաստ։ Մեկը կնոջ հղիացումն է, մյուսը երեխայի ծնվելն է։ Իհարկե վերջնականը երեխայի ծնվելն է եւ մենք դա ձեզ հետ կտեսնենք։ Սակայն երբ որ դու առաջարկում ես օգնություն, օրինակ Fertility կենտրոնը առաջարկում է օգնություն, ասում է ես այդ մայրերին կօգնեմ, նա պետքա դա անի որակով։ Նա պետքա կարողանա անի այդպես, որ ինչքան կարելի ավելի մեծ տոկոսով կանանց հնարավոր լինի հղիացել, դա մի կողմից, մյուս կողմից մտածել, թե ինչ երեխա է ծնվելու, որտեղ մենք գիտենք, որ երբեմն լինում են ուղղակի բնածին արատներ, որոնք չեն թողնում այդ երեխային արդեն նորմալ զարգանալ, լինում է, որ դա լինում է վիժում, որը էլի կապված է գենետիկ որոշ խանգարումների հետ։ Եվ այդ հարցով հենց մենք գնացինք Fertility կենտրոն։ Ինչպես ասացի, մենք Fertility Center-ում ենք, եկել ենք հենց ամենա, այսպես ասած, կարևոր տեղը այս կենտրոնի, որտեղ հենց կատարվում են այդ բարձր տեխնոլոգիաներով ամեն ինչ որ պետք է բերի բալիկի ծնմանը, եւ ես գիտեմ, որ հենց հիմա դոկտոր Համբարձումյանը դուրս է գալու բուժագործությունից հետո, եւ ուզում ենք մենք հենց հիմա հարցնենք, թե ինչպես է, դոկտոր Համբարձումյան, համեցեք, մենք հենց հիմա եկանք, մենք հասկանում ենք, որ մեզ պետք չի մտնել հենց այն տեղերը, որտեղ կատարվում են բուժագործությունները, այնուամենայնիվ ես կողմնակից եմ, որ երբեմն մենք ցույց տանք, թե ինչպես է կատարվում այդ ամեն ինչը մենք խոսում ենք, որ բարձր տեխնոլոգիաներ, ռեպրոդուկտոլոգիա, մեծ նվաճումներ, անպտղության բուժում, բայց ամեն դեպքում հետաքրքիր է տեսնել որտեղ է լինում, ինչ է լինում, հիմա դուք ինչ արեցիք։ Բարև ձեզ դոկտոր Դավիթ։ Ուրեմն այսօր առաջին հերթին շատ հետաքրքիր դեպք ունենք, բայց եւ ես կուզենայի հենց այս դեպքի մասին խոսալ որպես ընդհանուր երևույթ։ Շատերին թվում է, թե արտամարմնային բեղմնավորումները կատարվում են միայն եւ միայն անպտղության դեպքում, երբ որ ասենք թե ուղղակի երեխաներ ունենալու խնդիր կա, բայց վերջի տասնամյակներին աշխարհում եւ մեր կենտրոնում զարգացել են այսպես կոչված գենետիկ սաղմիկների հետազոտությունների մեթոդը, նախաիմպլանտացիոն միջև մարմինը կնոջ մարմնի մեջ սաղմիկը դնելը մենք հնարավորություն ունենք գենետիկ հետազոտել այս սաղմիկին։ Դա երբ է կատարվում։ Դա կատարվում է, երբ որ հիվանդ երեխաներ են ծնվում, դա կատարվում է, երբ որ ուղղակի վիժումներ են լինում կրկնվող։ Այսօր ամբողջ աշխարհում 2-ից ավել վիժում կրած զույգերի մոտ խորհուրդ է տրվում կատարել այս հետազոտությունը։ Ինչի համար, որովհետև պարզվել է, որ 80%-ից բարձր դեպքերում սաղմիկների, երբ որ վիժումներ են լինում, սաղմիկների մոտ կա գենետիկ խախտումներ,
գենետիկ խնդիրներ, քրոմոսոմների ինչ որ աբերացիաներ, ինչ որ պաթոլոգիաներ։ Սա է որ մենք հիմա հնարավորություն ունենք այսօրվա օրով հետազոտել եւ պատճառը իմանալուց հետո տեղադրել միայն եւ միայն առողջ սաղմիկները։ Սա բուժական նոր մեթոդ է, որը շատ շերտերից է, էտապներից է բաղկացած։ Մենք հետազոտում ենք առաջերտին ծնողներին, արյունն ենք հետազոտում, տեսնում ենք ինչ քրոմոսոմների, ինչ գենետիկ խախտումներ կա կնոջ մոտ կամ ամուսնու մոտ։ Հետո հետազոտում ենք սաղմիկը։ Մենք այսօր հենց սաղմիկի հետազոտման փուլում ենք։ Այստեղ մենք աճեցրել ենք սաղմիկները եւ 5-րդ օրը հասցրած մեկ բջիջ Անուշ Սահակովնայի Ծառուկյանի կողմից վերցվելու է լազերային հատուկ տեխնոլոգիաների, այս բջիջը ֆիքսվելու է, մենք հետո հետազոտելու ենք լաբորատորիայում, տեսնանք սաղմիկը առողջ է թե ոչ, կրող է որևէ պաթոլոգիկ գենը, որը կարող է ծնողների մոտ լինել, թե ոչ։ Ինչպես գիտենք, նախաիմպլանտացիոն գենետիկ թեստավորումը կազմված է երկու փուլերից։ Առաջի փուլը իրականացվում է էմբրիոլոգիական լաբորատորիաներում, որտեղ սաղմիկից վերցվում է 2-3 մինչև 5 բջիջ եւ մնացած հատվածն արդեն ուղարկվում է գենետիկ լաբորատորիա, որտեղ որ շարունակվում է գործընթացը եւ հասցվում է տրամաբանական ավարտին, որպեսզի պատկերացում կազմենք, թե սաղմիկներն ինչպիսին են, առողջական ինչ վիճակում են, գենետիկորեն իրենք տեղադրման ենթակա են թե ոչ։ Նախնական փուլը բավականին աշխատատար է իր տեխնիկական հատվածով, դա էմբրիոլոգների բարձր կարգն է համարվում, որտեղ որ իրենք հնարավորություն ունեն ամենամանրագույն բջջի հետ աշխատանք տանել։ Մեր կենտրոնում արդեն մոտավորապես 6 տարի է իրականացվում է նախաիմպլանտացիոն թեստավորումը։ Տեխնիկապես բավականին լուրջ հագեցվածություն է պահանջում, որովհետև հատուկ լազերային նուրբ աշխատանք են կատարում մեր էմբրիոլոգները, որպեսզի կարողանանք իրականացնել այդ գործընթացը։ Փոքված փոքրիկ նուրբ մասնիկները ուղարկվում է գենետիկ լաբորատորիա, եթե չեմ սխալվում, բազմակի անգամ կրկնապատկվում է գենետիկ նյութը, որպեսզի կարողանան ընթերցել, կարդալ եւ հասկանալ սաղմիկի որակական հատկանիշները, առավել եւս նաեւ գենետիկական կենսաբանական հատկանիշները։ Բժիշկ Համբարձումյան, դա արդյոք չի նշանակում, որ նրա համար որ նման տեսակի բուժագործություն արվի, պետք է որոշ անանմեզ լինի, այսինքն այդ վիժումները այդ հիվանդ երեխաների ծնվելը, իսկ միգուցե գա ժամանակ, երբ որ ուղղակի հնարավոր լինի բոլորին դա անել, որ չսպասել, որ կինը այդպիսի անհաջողություններ լինեն ընտանեկան, երեխան արդեն ծնվում է, այդ երեխային, ասենք, պետք է պահել եւ մայրը սիրում է իր երեխային ամեն դեպքում, բայց անել այնպես, որ դրանք ոնց որ ասած չլինեն նման վիճակներ։ Շատ կարևոր հարց է իրականում բարձրացնում, որովհետև այսօր հետազոտությունները ցույց են տվել, որ ԱՄԲ-ի արտամարմնային բեղմնավորման անհաջողությունների, նույնիսկ եթե անամնեզ չունեն, վատ բաներ չի եղել երբեմն ոչ կնոջ կողմից, ոչ ամուսնու, բայց սաղմիկները երբ որ չեն կպչում, այսպես կոչված, երբ որ անհաջողություն է լինում ԱՄԲ-ից հետո, սրա խնդիրը լինում է հենց նա, որ սաղմիկի մոտ կան ուրեմն արդեն քրոմոսոմային խնդիրներ 35 տարեկան կանանց մոտ, երբ որ այս խնդիրը լինում է, երբ որ իմպլանտացիա չի լինում, ուղղակի անհաջող է ավարտվում ամբողջ ցիկլը, դրա պատճառը լինում է սաղմիկների գենետիկ խանգարում։ Ուրեմն առաջին հերթին սա հենց օգնելու է մեզ, որպեսզի հաջողության տոկոսները բարձրացնենք։ Իսկ 41 տարեկան կանանց մոտ 60% դեպքերում սաղմիկների հետ խնդիրներ կան եւ դրա այդ պատճառով չեն կպչում, հենց չի ստացվում ԱՄԲ-ն։ Պատկերացնում եք, ուրեմն մենք գենետիկ հետազոտություններով կարող ենք օգնել, որպեսզի հաջողության տոկոսը բարձրացնենք։ Բժիշկ Համբարձումյան, հայտնի է, որ գենետիկական այդ վիճակների եւ հետազոտությունները շատ լուրջ ժամանակակից սարքավորումներ են պահանջում եւ այդ զույգերին, ինչպես դուք ասեցիք, պետք է հետազոտել։ Ունի Fertility Center-ը այդպիսի հնարավորություն, որ լիարժեք ամբողջովին հետազոտի եւ որոշում կայացվի այդ նրան, ինչ որ դուք այսօր արեցիք։ Այո, մենք փորձում ենք գենետիկական հետազոտությունները Հայաստանում զարգացնել, որովհետև ինչպես ասեցի եւ ինչպես արդեն հայտնաբերել է գիտության կողմից, մեծամասնությունը խնդիրների սաղմիկների մոտ հենց գենետիկ պատճառներից են եւ ուրեմն ինչքան մենք զարգացնենք գենետիկական հետազոտությունների մեր պոտենցիալը, այնքան մեր հնարավորությունները օգնություն ցուցաբերելու կբարձրանան։ Դրա համար օրինակ մեր հենց լաբորատորիայում, Fertilab լաբորատորիայում կատարվում այս կարիոտիպավորումը
տղամարդու եւ կնոջ արյան մեջ, որպեսզի հասկանանք թե ինչ քրոմոսոմը որ գենետիկական մակարդակի վրա ու մոտ խնդիրներ կան։ Դրանից հետո ինչպես արդեն ասեցի, սաղմեկի մոտ ենք մենք ստուգում, եթե հիվանդ երեխա կա, հիվանդ երեխայի մոտ ենք ստուգում, գենետիկների հետ ենք զրուցում եւ նոր վերջնական որոշումը հարցի տալիս ի օգուտ զույգերի։ Ինչքան Բարսումյան, շատ շնորհակալություն, բայց դուք մի քանի անծանոթ բառ ասացիք, օրինակ կարիոտիպավորում, որը ինձ թվում է մենք հենց հիմա կգնանք Fertilab եւ մասնագետից կհարցնենք դա ինչ է, ոնց է արվում, հիմա գիտեք ինչ ժամանակներ են, մարդիկ թվում է իրանց որ ամեն ինչ գիտեն, որտեվ ինտերնետում գտնում են, մյուս կողմից մասնագետի խոսքի պահանջ կա, որ իմանան ինչի համար է, ինչը իրենց ենթադրություններով չապրեն։ Գենետիկական հետազոտության մեթոդներից է քրոմոսոմային կարիոտիպավորումը, որը թույլ է տալիս բացահայտելու քրոմոսոմների որակական, այսինքն կառուցվածքային եւ քանակական ընդհանուր քանակի փոփոխությունները, ինչպես նաեւ գնահատելու հնարավոր գենետիկական խաթարումները ապագա սերնդի մոտ։ Վերլուծությունն իրականացվում է գերմանական արտադրության CES մանրադիտակի միջոցով, համակարգչային վերլուծությունն իրականացվում է Metasystems ծրագրի միջոցով, որը տալիս է այն բոլոր անհրաժեշտ գործիքները, որոնք թույլ են տալիս քրոմոսոմներն առանձին ուսումնասիրել, բացահայտել խաթարումները եւ որոշել դրանց սպეციფიկ խմբային պատկանելիությունը եւ համարները, այդպիսով ունենալով հետազոտվողի այսպես կոչված քրոմոսոմային անձնագիրը։ Սիրելի բարեկամներ, իմ բուրըն ֆանտազիան ինձ սկսեց արդեն նկարել ապագան, այնինչ որ ասեց դոկտոր Համբարձումյանը, իհարկե դա ցնցող է, այն տեսակետից, որ փաստորեն կարելի է ծրագրավորել արդեն երեխային։ Դե ինքը այդպես իհարկե չասեց, ես եմ այդպես ենթադրում։ Եվ եթե հիմա դա վերաբերում է միայն նրանց, ում դա ցուցված է, ով ունեցել է իր անամնեզում 2-3 հատ վիժում, ով արդեն ունեցել է այդպիսի երեխա գենետիկական խանգարումներով ծնված եւ նրանք ուզում են արդեն որ մյուսը լինի նորմալ, դա ցուցումներ են, բայց չի բացառվում, որ գա ժամանակ, որ կանայք ուղղակի սկսեն դիմել վերարտադրողական կենտրոններին, ասեն, որ գիտեք ինչ, եկեք թողենք բնականը մի կողմ, ինձ ուրեմն արտամարմնային հղիացրեք, ընտրեք ամենալավ սաղմը, իմ մեջ տեղադրեք, որ ես իմանամ, որ իմ երեխան լինելու է կատարյալ։ Այսինքն դա իհարկե ապագայի հարց է, բայց չի բացառում։ Ընդունենք, որ հիմա մենք դրանից դեռ հեռու ենք, մենք հիմա զբաղվում ենք միայն բժշկությամբ, այլ ոչ թե երեխայի մոդելավորմամբ։ Պատվաստվիր եւ կանխարգելիր։ COVID-19-ի բարդությունները։ Պատվաստման շնորհիվ նվազում են կորոնավիրուսային հիվանդության COVID-19 դեպքերը, բժշկի այցերը, ինչպես նաև հոսպիտալացման դեպքերը։ Պատվաստվելով դուք պաշտպանում եք ձեզ եւ ձեր շրջապատը։ Անկախ հանգամանքից հիվանդացել եք COVID-19-ով թե ոչ, միևնույն է, անհրաժեշտ է պատվաստվել։ Շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին։ Կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի լվացեք կամ ախտահանեք ձեռքերը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, մի հարց էլ կա, դա իհարկե COVID-ն է, որը մեզ ոչ մի կերպ չի ուզում թողնել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել մի բուժկենտրոնի պատմություն։ Դա Սուրբ Աստվածամայր բուժկենտրոնի ծննդատունն էր, որը գտնվում է հարավ-արևելյան թաղամասում։ Դա շատ լավ վերջերս վերանորոգված ծննդատուն էր, բայց այդ COVID-ի պատճառով վերապրոֆիլավորվեց որպես COVID հոսպիտալ եւ այդպես աշխատեց առաջի ալիքի ժամանակ, հետո հիշում եք, որ օգոստոսին մենք ունեցանք բավականին լավ վիճակ եւ հիվանդանոցները սկսեցին վերադառնալ իրենց պրոֆիլին, այդ նույնը եղավ նաեւ այդ ծննդատան հետ, այնտեղ նորից սկսեցին գալ հղիներ եւ որպես ծննդատուններ աշխատում եւ պատկերացնում եք, հիմա ստիպված են շատ բուժկենտրոններ կրկին վերապրոֆիլավորվել որպես COVID։ Դե ինչքան դա կարող է տևի։ Ես ուզում եմ դուք տեսնեք տեսանյութը, հետո մի փոքր դրա մասին կխոսենք։
Ես միայն զարմանում եմ մեր հասարակության անտարբերության վրա, որը դիմակ կրել է, կարծեք թե իրանց համար դարձել է անպատվաբեր բան, անպատվաբեր, որ գնում եմ խանութ գնումներ կատարելու, կամ վիճում եմ վաճառողների հետ, կամ չեմ գնում, թողնում դուրս եմ գալիս։ Իրենց անտարբերության պատճառով դիմակ չեն դնում, ձեռնոց չեն կրում, ախտանիշով չեն լվացվում, որը հետևանքը այսօր բերել է մեր ժողովրդի այսպիսի չարիքի, այսպիսի տանջանքի, ուղղակի սա տանջանք է մեր ժողովրդի համար։ Բարև ոնց եք։ Շատ շնորհակալ ենք, Տիրոջ։ Դեպի լավը գնում եք, առողջանում եք կամաց։ Չէ, լավ է, բոլորը հարմարությունները դանդակություն կամը չկա։ Մենք դնոր վարակտեցան 4 հոգի, դոկտոր։ 4 հոգի վարակված ենք հիմա։ Ամուսինս և զավակներս դունն են, պրոցեսավերի ձանր եղած են։ Հիվանդանոցը փակվել էր փետրվար ամսին եւ անձնակազմը ամբողջ անցել էր իր հիմնական աշխատանքին։ Սակայն մարտի սկզբին վերաբացվեց, մարտի 5-ից անցանք աշխատանքին։ Նշեմ, որ հիվանդությունը բավականին երիտասարդացել է եւ երիտասարդ տարիքում հիմա շատ ծանր են տանում այս հիվանդությունը։ Մենք ընդունում ենք հիվանդներ ծանր եւ ծայրահեղ ծանր, ջերմողներ բավականին երկար ու պետքա խնդրեմ մեր բնակչությանը բոլորին, որ եթե տեսնում եք, որ ինչ որ առումով քչանում է դեպքերի թիվը հեռուստացույցով նկատում եք, բայց դա չի նշանակում, որ մենք արդեն ապահով ենք, պետքա շարունակել պահել բոլոր կանոնները, կրել դիմակները, լվացվել հաճախ, ինձ թվում է դա շատ կարևոր է եւ բուժ անձնակազմի եւ մնացած հիվանդների տարեցների համար։ Ես ասեմ, այս հիվանդությունը այն հիվանդությունն է, որի նկատմամբ եթե այս մեր բժշկական պերսոնալը չլինի այսքան ուշադիր, ես չգիտեմ, թե մահացուների թիվը ինչքան կլինի։ Ընդունում ենք հիվանդներին բավականին ծանր արդեն երկկողմանի խորացված թոքաբորբով, բոլոր հիվանդները գրեթե մեծ մասը թթվածին կախյալ են արդեն հիվանդանոցում հայտնվելով եւ եւս մեկ անգամ ուզում եմ հորդորել եւ խնդրել ժողովրդին պահպանել կանոնները, որ անհրաժեշտ է վիրուսի դեմ պայքարելու համար ու բացի այդ արդեն ունենք պատվաստանյութ, որ սկսել է կիրառվել նաեւ մեր երկրում, հորդորում եմ օգտվել նաեւ պատվաստանյութերից, պատվաստվել եւ կովիդի դեմ եւ գրիպի դեմ, որպեսզի հնարավորինս կանխենք վիրուսի հետագա տարածումը։ Դե տեսնում եք սիրելի բարեկամներ, այսինքն պարզ է թե ինչ է պետք անել չվարակվելու համար, դա դիմակ կրելն է, դա մաքրությունն է եւ դա հեռավորությունն է։ Մենք դա չենք անում, պարզ խոսանք, մենք դա չենք անում, այս վերջի զատիկն էլ ցույց տվեց, որ Մայրաթոռում հավաքվել էին եկեղեցում հսկայական քանակով մարդիկ, իրարկող ոչ մեկ դիմակ չուներ եւ այլն։ Ես դա շատ է տարակուսում։ Ում հետ ենք պայքարում։ Մենք ում հետ ենք պայքարում, ում հետ ենք ինադ ընկել, կարող եք ասել, վիրուսի հետ ինադ ենք ընկել։ Ուզում ենք ասենք, որ դու չկաս, թե ուզում ենք ասենք, որ չէ, մենք ազատ մարդ ենք, մենք չենք ուզում անենք այն ինչ որ չենք ուզում, դա կլինի։ Բոլոր հիվանդանոցները կրկին կդառնան կովիդ հոսպիտալներ, եթե մենք դա ենք ուզում, բայց դա միայն կազմակերպչական խնդիր չի, դա նշանակում է հիվանդների թիվն է շատանում։ Այդ հիվանդների մեջ շատանում են ծանր հիվանդները, որոնց չի հերիքում օդը, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, եւ իհարկե շատանում են մահացածները։ Իսկ հիմա պատկերացրեք մի բան, մենք ավելի կարգապահ ենք, մենք կարողանում ենք ապրել մինչև այն պահը, երբ որ լայնամասշտաբ, լայնածավալ կգնա պատվաստումները ամբողջ աշխարհում, դա արդեն կատարվում է, կգա կհասնի մեզ սեպտեմբերի, հոկտեմբերի կողմերը Աստված տա մենք էլ ամբողջ մեր ազգով պատվաստվենք եւ այդ հիվանդությունը Հայաստանից թողնի գնա։ Թե մենք մնանք այս վիճակում, մնանք կորցնենք մեր հարազատներին, հա, դե մի հատ ես ուզում եմ ձեր կարծիքն իմանամ, էլի, եթե հեռախոս ունեք, իմ հեռախոսը ունեք, զանգեք, շատերը ունեն։ Այսպիսով, սիրելի բարեկամներ, այսօր ավարտում ենք, շնորհակալություն, ստեցություն, մի հիվանդացեք։ Նախքան COVID-19-ը գուցե չենք էլ նկատել, թե որքան մոտ ենք գտնվում մեկս մյուսին հանրային տրանսպորտում, զբոսնելիս, գնումներ կատարելիս։
Կորոնավիրուսային հիվանդության տարածումը կանխելու նպատակով այժմ կարևոր եւ անհրաժեշտ է պահպանել առնվազն 1.5 մետր հեռավորություն, հետևել ձեռքերի հիգիենայի կանոններին եւ կրել դիմակ։ Կրիր դիմակ, պահիր հեռավորություն, փրկիր կյանքեր։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։